Devam abi. Դուք աչափնակ վերելակ սպեի տնորենն եք։ Ինչ կասեք դեպքի մասին։ Դեպքի մասին պետք ասեմ, որ տեխնիկական անվտանգության առումով տեղ զննում անցել է վերելակը, ճոպանները նայել եք բոլորը, փոխված նորմալ նոր ճոպաններ են։ Ուրեմն դեպքը տեղի ունեցել այս պարագայով, որ ճոպանների միացման կլին ասված մետաղի վրա մետաղն կոտրվել, իր զավասքի բնական մետաղը կոտրվել է, տեղի ունեցել անկում, ճոպանները անջատվել են վերելակի վերին մասից, տեղի ունեցել անկում, հակակշիռը նույն իր ռելսերով սահքով իջել է իր տեղը, ոչ մի դեֆորմացված կաբինայի ռելսերից դուրս գալ կամ հակակշիռը այս պայի դրությամբ չունեն։ Ընդհանրապես եղել է մետաղի խոտան, որը զավասքի Իսկ այդ շենքում այդ մեկ վերելակն է, թե կողքին էլ է գործում։ Ունենք մեկ վերելակ։ Այդ մեկն է գործում։ Սպասարկել ենք, նորմալ վերելակ էլ ոչ մի բողոքներ չի եղել, նորմալ սպասարկել է, ոչ մի անգամ չկան։ Իսկ վերջին անգամ երբ է փորձաքնություն անցել։ Այս տարով փորձաքնություն անցած է, կոմսի։ Եվ դրական։ Այո, այո։ Այ հիմա դեպքի պահից ցույց է տալիս իրավիճակը, այսինքն վերելակի դիրքը, հակակշռի դիրքը ստանդարտներին համապատասխանող իրանց դիրքում, իրանց սահման աստիճանով տանգնած են։ Ընդհանրապես ճոպանները որտեղից որ միանում են, մետաղը դա կաբինայի հետ եկած գործարանային կլին կոչված մետաղն է։ Ձեր վարչական շրջանում կան բազմաթիվ բարձրարտ շենքեր, հիմա այս դեպքից, այս ողբերգական դեպքից հետո չեք փորձել լրացուցիչ ուսումնասիրեք բոլոր վերելակ։ Այս պայդրությամբ վերելակների ընդհանուր վերելակներով աշխատանքներ են գնում, ունենք 16 ծառայամասում նորովին նորություն վերելակներ, հիմնովին վերանորոգում ենք, տենդենսը կա, շարունակում ենք, վերելակները բոլորս գիտեն, որ 30 տարին անցել։ Վիճակը, եթե արդի չի, բայց ֆիզիկական առումով, այսինքն գործնական առումով իրանք դեռ շատ ներող են։ Իսկ ես վերելակը քանի տարվա վերելակ է եղել։ Շենք ոչ հիմա մոտավորապես թեկուս ասենք 10 տարուց ավել, 30 տարին ավել, 35-36 տարվա։ Ուզում եմ շեշտեմ, որ
իրոք սպասարկման հետ կապված խնդիր չկա, բնակչությունը կհաստատի այս այն վերելակներիցա, որ երբևիցե չի կարնը, չի խախտանվել, նորմալ սպասարկման հետ կապված, ստեղ սպասարկման կամ վերաբերմունքի խնդիր չկա, այո, ստեղ բանի, սարկավորման, սարկավորման, այո, այսինքն մետաղի արդեն անորակության մասին է խոսքը գնում, որպես իսկ մասնագետները միջև է չէին նկատել այդ անորակությունը, թե հնարավոր չի, դա նկատելի չի, այսինքն չես կարող մնաս մետաղի, դա կարևոր հանգամանքա էլի, ունի 20 սանտիմետրանոց կլին կոչվող շտոքն է, որ ուրա ամրանումա մեր ճոպանները, վնասվելա տեխնիկական անվտանգության կենտրոնի կողմից տեղ ծնունդը վերակը կեցնել է երշահար գործընթացում վիճակում ասացին ենք այս դեպքը միջև փորձարկումից չարվի միջև փորձարկումից չարանք դիտի շարժման չարանք ես զարմանում եմ փորձարկումից անցել եք ու երկաթները փոքր թափել եք փորձարկումը մաթորնա չէ անցնում չէ քանով ինքը փորձակալություն ճոպանելով իր արմատը ոչ թե ճոպան չունենք կտրված ոչ մի բան չունենք վտարված կտրված երկաթից է փոքր այո կլինի Երկեք չէ, ավակտեն լիվտի դեմը կաղաքացիականները։ Ha dur fanar mı da? Ha dur. Ah fanar. Это Эридус, это Эридус.
Ռուսիան դիտի Շուշամուշի քուրանը ռոդների մանը հնաց չէ Dur da çekmiş mangalı.